Բարի լույս, մենք արդեն հյուրասրահում ենք եւ այսօր խոսելու ենք հաջողությունների մասին, մեր իրականությունում իհարկե հաջող պատմություններ շատ կա, բայց չգիտես ինչու մենք քիչ ենք մի փոքր բարձրաձայնում, բայց այսօր այդ օրը չէ, որովհետեւ մենք խոսելու ենք բրենդի ստեղծման, առաջխաղացման եւ հաջողություն գրանցելու մասին վառապացույց ունենալով մեր տաղավարում հենց։ Այո, Like Center Երևանի դասընթացներին մասնակիցները հենց իրենց հաջողություններն ու շոշափելի արդյունքները ներկայացնում են մեր եթերի ընթացքում ու այսօր էլ բացահայտելու ենք, թե ինչպես ստեղծվեց Daphne Zart բրենդը, թե ինչ մեծ հաջողություններ են նրան գնացել։ Մեր հյուրերը տաղավարում են գործարար Վահրամ Միրաքյանն է, բարի առավոտ։ Բարի լույս։ Ինչ դրամատրությամբ եք մեզ մոտ ընտիր, միշտ հրաշալի է։ Եվ Daphne Zart բրենդի հիմնադիր Մանան Առաքելյանը, բարի առավոտ, դուք նույնպես հուսով ենք։ Հրաշալի է։ Եվ այսպես, սկսենք ձեզանից, պարոն Միրաքյան, ինչպես կարող են այդ դասընթացներին մասնակցել, հիմա բոլորին հետաքրքիր է, ինչպես կարող են կարճ ժամանակահատվածում իրենց բիզնեսում ունենալ առաջխաղացումներ։ Շատ բան է թվում, երբ որ ասում են կարճ ժամանակում հաջողություններ, թվում է թե այտենց շատ հեշտ հասնող է, իրականում հեշտ չի, ծանր աշխատանք է, հիմա որ Մանանին հարցնենք, քանի գիշեր չի քնել էլ, որ հասել է այդ արդյունքներին, բայց հարցն է, որ ճիշտ դիտելիքներ եւ եթե տեղադրում ես, ճիշտ քալի հերթականություն կա, երբ որ անում ես, ու դու արդեն անխուսափելի արդյունք ես ունենում։ Մեր մոտ ոնց որ այդ կա հերթականությունը, մշակված, ասենք հազարավոր մարդկանց վրա, 20 երկրներում կա այս քրթական կենտրոնը, ու հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց վրա մշակած, երբ որ դու այդ ուղղակի պետք է անես այն հերթականությունը ինչ որ կա, որտեղ մարդիկ մտածում են թե հաշապա դառնալու համար կամ չգիտեմ այլ մասնագետ դառնալու համար պետք է գնան սովորեն, բայց բիզնեսը սկսելու համար չպետք է սովորել, դա ոնց որ հիմնական խնդիրը։ Մենք բան ունենք, ինչ որ կարճ կուրսեր ունենք, որը այդ կա մարդու համար թույլ կտա ավելի լավ պատկերացում կազմեն, իրենք դրանով ուզում են զբաղվեն, բիզնեսը իրենցն է կամ իրենցը չի, ինչքան են ուզում զբաղվեն, ինչքան արդյոք պատրաստ են գնալ իրենց երազանքների կատարման ուղղությամբ, ոնց որ այդ քայլ անելու պատրաստ են թե չէ, ոնց որ այդ կարճ կուրսերը կօգնի դրան կողմնորոշվել, օրինակ ամսի սեպտեմբերի 24, 25, 26-ին կա երրորդյա այդպիսի կուրս, որը բավական մատչելի է, ընդհանրապես բան արժի 16000 դրամ արժի 3 օրվա համար, on-line ռեժիմով ելնում, կարող տանից են կամ օֆլայն, կարող նաև հենց լսարանում էլ հավաքվեն, բոլոր չափանիշներին համապատասխան 60 հոգանոց լսարաններ են կանում էլ հեռավորությունով բանով, այսինքն մարդ կարող որոշի ոնց կարող տանից նայի կամ լսարանից, այդ օրինակ ես մոտակա շրջանում, այս պայդրությամբ 16000 դրամ է այդ 3 օրը, բայց հիմա զուտ այսօր մինչև հաղորդման ավարտը գրանցվողների համար, այս հեռախոսի համարով որ գրանցվի, իրենց կտանք այդ հնարավորությունը 4000 դրամով մասնակցելու, քանի տոկոս զեղ չեղավ։ 4000 դրամով։ 3 օրվա համար։ 3 օրվա համար 4000 դրամով մասնակցելու։ Մենք հիմա որ եթերում ենք, ուր է մեր հեռախոսը, բերեք մեր հեռախոսը, մենք հիմա զանգենք ու պայմանավորվենք։ Էկրաններին է կարող եք զանգահարել, եւս մեկ անգամ հիշեցնենք, եթե մինչև մեր եթերի ավարտը զանգահարեք, 16000 դրամի փոխարեն ընդամենը կարող եք վճարել 4000 դրամ եւ մասնակցել 3-օրյա կուրսին, որը ձեզ կտա հնարավորություն կազմել պատկերացում, գիտելիքներ ունենալ բիզնեսի ստեղծման եւ առաջխաղացման համար։ Եվ ինչ որ բան արդեն սկսել, նույն բանը Մանանը անցել է այդ ճանապարհը, Մանանն ման տասնյակ ու հարյուրավոր մարդիկ կան, բայց կոնկրետ ասենք իր օրինակը կարող ենք պատմել ինչպես։ Շատ լավ, Մանանա, խնդրեմ, ինչ Մանանա իջավ ձեր վրա, այսպես ասած, որ դուք հասկացաք ուզում եք սայլը տեղից շարժել, ստեղծել բրենդ, հիմնադրել եւ դա արդեն առաջխաղացում ունեցավ։ Զարդերի ստեղծման գաղափարը մի քանի տարվա պատմություն ունի իրականում եւ ծնվել է իմ ուսումնասիրությունների արդյունքում, երբ տարիներ առաջ Կարելի է ցուցադրել, չէ՞։ Այո, տարիներ առաջ սկսեցի ուսումնասիրել հայոց թագուհիների կյանքը, նրանց կենցաղը, նրանց այդ թվում նաեւ զարդերը Եվ առաջացավ մի պարզ ցանկություն այդ զարդերի նկարները տեսնելի։ Չէ, հիմա կասեմ, որևէ անվանական թագուհի հետ իրենք չեն կարող կապվել առհասարակ։ Եվ առաջացավ մի պարզ ցանկություն, երբ տեսա այդ հնագիտական գտածոները, որոնք գտնվել են Հայաստանի տարբեր վայրերից, կրել այդ զարդերը, ունենալ այդ նմանատիպ զարդեր եւ կրել դրանք։ Եվ այդ ցանկությունը այսպես տարիների ընթացքում կուտակվեց, առհասարակ ինձ միշտ հետաքրքրել են այն մարդիկ, ովքեր դուրս են եկել իրենց կոմֆորտ զոնայից, դրել են նպատակներ եւ հասել են դրանց, այդ պատճառով ունեցել եմ տարբեր բիզնես իդեաներ, տարբեր դասընթացների եմ մասնակցել եւ Վարհամին ճանաչելով մեր ծանոթությունը շատ ավելի վաղ տարիների արմատներ ունի, հետեւելով իր գործունեության, իր դասընթացներին, հեղինակած եւ այլն, միշտ հետաքրքրություն էր եղել իմ մեջ։ Դիմեցի Վահրամին, ասացի, այսպեսի իդեա կա, արդեն առաջին զարդերն ունենք եւ այլն, հետաքրքրվողներ կան, ինչպես կարող եմ այդ ամենը ճիշտ համակարգով աշխատեցնել։ Եվ խորհուրդ տվեց, ասեց մասնակցի այս դասընթացներին,
Գրանցվեցի, հենց խոսքը այդ զեղչով դասընթացների մասին է, որում կոնցենտրատի մասին է խոսքը։ Երրորդյա դասընթաց էր։ Եթե համեմատեմ այն նախորդ բիզնես դասընթացների հետ, որոնք ես անցել էի, պետք է ասեմ, որ մոտիվացիան եւ էներգիայի ալիքը այնքան շատ է, որ կոնկրետ որևէ գործիք անգամ եթե չի տալիս, իհարկե դա անձից է կախված, որտեղ բազմաթիվ գործիքներ կան, որոնց մասին ես գիտեի, բայց թե ինչպես պետք է դրանք գործարկել եւ հա, այսինքն այդ մոտիվացիոն ալիքը ամբողջությամբ ապարուրում է քեզ եւ այդ 3 օրից հետո ուղղակի մղում է քեզ ինչ որ գործողությունների։ Հետո որ իմանում ես, ավելի ամուր ես գործում, չէ՞։ Գիտեք, հա, երբ քո աչքի առաջ խոսում են այնպիսի մարդիկ, ովքեր 0-ից ստեղծել են բիզնես իմպերիաներ անգամ եւ հասել են իրենց նպատակներին, այդ թվում եւ ֆինանսական եւ ոչ ֆինանսական, դա շատ է մոտիվացնում։ Երբ հասկանում ես, որ դու ինքդ ունես այդ ներուժը, ունես հրաշալի գաղափար, հրաշալի նպատակ, ասենք ճանապարհ քո նպատակին հասնելու համար։ Իսկ իմ գերագույն նպատակը եղել եւ մնում է հայոց թագուհիների կյանքի եւ գործի մասին, ինչպես մեզ, այնպես էլ ամբողջ աշխարհին պատմելը։ Շատ լավ, պարոն Միրաքյան, նշեք մի քանի հստակ կանոններ, որոնք պետք է հաշվի առնել բիզնես սկսելուց առաջ։ Բիզնես սկսելուց առաջ ամենաառաջի կանոնը պետք է հասկանալ, որ բիզնեսը դա մասնագիտություն է, ինչպես որ ցանկացած այլ մասնագիտություն։ Օրինակ, մարդ չի կարող լրագրությամբ զբաղվել առանց սովորելու, չէ՞։ Հետևաբար բիզնեսով զբաղվելուց առաջ դու պետք է սովորես, հասկանաս այն պետք է սովորես ու անդադ պետք է սովորես։ Ցավոք սերտե այդ պատճառով առանց սովորելու նոն դրա համար հայկական բիզնեսից շատերը այնպես կարելի ասել ընկերներից մեկը լավ ասես, երրորդ դասարանը մակարդակի են հիմնականում մնում, բայց իրականում մեզ պետք է բարձրագույն սովորենք, բարձրագույն լիգա գնանք, էլի այդպես ասած, որ ունենանք ուժեղ տնտեսություն, այդ մեր հիմնական ոնց որ խնդիրն է։ Հա, առաջինը պետք է չփորձել հայտնագործություն անել։ Տեսեք, հայտնագործությունները լավ են, բայց հայտնագործությունները շահում են 1000-ից 1-ը։ Չէ՞, բիզնես սկսելու ամենապրիմիտիվ սխալը, որ սկսանքները թույլ են տալիս, իրենք փորձում են ինչ-որ բան անեն չկրկնվող եւ առաջին անգամ եւ այլն։ Ցավոք սերտի շատ բիզնես դասագրքերում էլ է դասավանդում, որ պետքա չկրկնվող իդեա ունենաս եւ այլն։ Չկրկնվող իդեան հաջողում է, բայց հաջողում է 1000-ից 1-ը։ Բառսպուն իմաստով 1000-ից 1-ը։ Ու արդյունքում ստացվում է դուք կազինո եք խաղում, չէ՞, ու կոտարվում եք։ Մի անգամ, երկու անգամ չի ստացվում։ Դրա համար պետք է անել կրկնել ուղղակի աշխատած բիզնես մոդելները։ Դուք տեսնում եք, ես բիզնես մոդելը ստեղ աշխատել եմ, վերցնում եք սկսում եք կրկնել։ Այդ առաջի կանոնը, երկրորդ կանոնը։ Եթե չեք ուզում գիտնական դառնալ, եթե ուզում եք 10 տարի փորձեք, 11-րդ տարին ինչ-որ բան կստացվի։ Հա, կլինեք այդ 1000-ից 1-ը, կազմում եմ ինչ-որ մարդիկ շահում են, չէ՞, բայց մեծամասնությունն իրեն չեն կազմում։ Այսինքն այդ առաջի կանոնը, երկրորդ կանոնը պետք է միշտ կենտրոնանալ վաճառքի վրա։ Այսինքն առաջինը պետք է վաճառել, նոր ապրանքը ստեղծել։ Մենք օրինակ դասընթացների ընթացքում այդ սովորեցնում ենք, ասում ենք MVP կա, minimal viable product հասկացություն կա, դու մինիմալ արժեք ունեցող product ես հանում շուկայում, պահանջարկը տեսնում ես, օրինակ դու որոշել ես զարդ վաճառել, այդ զարդը ոչ թե արտադրում ես, նոր ես վաճառում, այլ դիզայները դիզայն ես պատրաստում, դնում ես վաճառքի, արժեք մոտարպես պատկերացնելով։ Երբ որ պատվերը գալիս է, դու նոր սկսում ես արտադրելը։ Դու նոր սկսում ես արտադրել, տանում հասցնում ես։ Այդպես դու էլ ծախ չես անի արտադրության վրա։ Հայաստանում ինչ են անում հաճախ, մեծ արտադրություն են դնում, ներդրում են անում, շապիկի արտադրություն, հետո բարձրանում որ չի վաճառում դա։ Տრავալ է գնում։ Այդ պարագայում էլ այդպես եղավ հենց արդերի առաջին 2 հավաքածուները ունեինք եւ արդեն նկարները տեսել էին, մարդիկ հետաքրքրվում էին, առաջին 2 հավաքածուները վաճառվեցին ու հետո արդեն այս դասերի ընթացքում հասկացանք, որ ես մտածում էի որտեղից գտնեմ գումար, որպեսզի տեսականին շատացնեմ արտադրություն եւ այլն, բայց հետո երբ դասընթացի 3-րդ օրը արդեն պատվերների մեծ քանակ թափվեց, այսպես ասած իմ գլխին, ես հասկացա, որ պետք է առաջին հերթին ուրեմն գործողությունների այնպիսի համակարգված շղթա մտածել, որ հաճախորդներին կարողանա։ Այդ գալիս էին ուրախությունից։ Ես կգոռայի ուրախությունից, որ մի անգամից 3 օրվա մեջ այդքան պատվեր ունենա։ Իրականում հա ուրախությունը շատ մեծ էր այն առումով, որ մարդկանց իրոք հետաքրքրեցին այս զարդերը, մասնավորապես այդ կապը, որ հատկապես նրանք հայոց թագուհու զարդեր են, որտեղ մեծ մասամբ նույնիսկ առանց գնելու, նույնիսկ առանց կրելու նամակների այսպես հեղեղ էր սկսվել, որ շնորհակալ ենք, որ նման գործ եք անում, շնորհակալ ենք, որ պատմություն եք վերհանում, այսինքն խոսքը չէր գնում միայն զարդի արկ եւ վաճառքի մասին, այստեղ խոսքը ավելի էմոցիոնալ դարձնում էր, ավելի պատմության, մշակույթի եւ այլն։ Եվ այ հենց այդ ժամանակ հասկացա, ես բոլոր այն գիտելիքները, որ մենք բիզնես կուրսի ընթացքում ստացանք, որ մեծ պատասխանատվություն է իրականում բիզնես աշխարհ ոտք դնելը։ Դա պատերազմին հավասար բան է, շատ գեղեցիկ ձևակերպումներ ունեին իրենք։
եւ պատերազմ առանց գնդակների, այո, որտեղ ինձ համար կոնկրետ այդ առաջին պատվերները երբ որ ստացա, դե պատկերացեք մի քիչ ավելի մշակութային, այսպես անձնավորություն եւ այլն ու միանգամից ոտք եմ դրել, այսինքն տեսական գիտելիքներ ունեցել եմ, բայց պրակտիկայում երբեք չէի այդպես գնդակահարվել։ Ես գիտեի միջև այդ, որ բոլոր պատերազմներից պետք է նախընտրել շախմատը, բայց այդ պարագայում փիլիսոփայությունը Չէ, շատ հետաքրքիր համատություններ են անում մեր ուրեմն տրեյնինգ անցկացնողները, այո։ Եվ առաջնայինը դարձավ որակը զարդերի արդեն, որտեղ մեծ պատվերների դեպքում սովորաբար չէ, արագության տակ որակը ոչ, առաջնային եղել է որակ, առաջնային եղել է սպասարկումը եւ ժամանակին տեղ հասցնելը եւ այլն։ Եվ շատ կարեւոր բան եմ ուզում նաեւ ասել, որ կոնկրետ իմ պրոյեկտում ես կարողացա գտնել ներդրողների առաջարկներ եկան ներդրումների եւ կարողացա գտնել ներդրող, ինչի շնորհիվ էլ մենք այսօր ունենք զարդերի ոչ թե մեկ, այլ մի քանի մոդելներ, մի քանի տեսակներ եւ մարդիկ կարողանում են ընտրել։ Այո, դա էլ էր բիզնես կուրսի արդյունքը, որովհետև եթե դա չլիներ, ես երբեք չէի կարողանա անել այդ քայլերը։ Գիտեք, ինտուիտիվ որոշ բաներ ես արել եմ մինչև դասընթացը եւ հետո երբ որ լսում էի, մտածում էի, որ ես տեսեք, սրանք արել եմ, բայց ընդհանուր առմամբ սկորեստ կամ արագություն կոչվող դասընթացը փոխում է մտածելակերպը։ Ոչ թե տալիս է քեզ ինչ որ նոր էսպես հիմնային անձի փոփոխություն եւ այլն, փոխում է քո պրոդուկտի հետ կապված քո մտածելակերպը եւ դրա հետ կապված դու ունենում ես նոր գաղափարներ, ձեռնարկում ես նոր քայլեր եւ արդյունքում ստանում ես արդեն կոնկրետ արդյունքներ։ Մենք առաջարկում ենք արդյունքներ։ դիտել տեսանյութ, որովհետեւ տեսանյութ ունենք, իսկ հետո էլի հարցեր շարունակենք։ Խնդրեմ ավելի լավ պատկերացնելու համար ինչեք։ Դափնեզարդը ծնվեց մի պարզ ցանկությունից՝ կրել այն զարդերը, որոնք կրել են հայոց թագուհիները։ Ցավոք սրտի հայոց թագուհիների զարդերի գերակշիռ մասը չի պահպանվել, դրանք դարերի ընթացքում թալանվել եւ դուրս են բերվել մեր պատմական հայրենիքի տարածքից, սակայն այն, ինչ հայտնաբերվել է Հայաստանի հնագիտական պեղումներից, տպագրված, հրատարակված եւ ուսումնասիրված է։ Եվ այդտեղից էլ ես պեղում եմ մեր զարդերի բնօրինակները եւ դրանք դառնում են վերստեղծվում են նորովի եւ ներկայացվում են ձեզ։ Հետո երբ արդեն տեսա հետաքրքրվածությունը մարդկանց, բրենդի, գաղափարի առհասարակ հայոց թագուհու զարդ ասվածի վերաբերյալ, որոշեցի դիմել իմ լավ ընկերներից մեկին, Միրաքյան Վահրամին, խորհրդի կարգով։ Եվ շատ բարձ խորհուրդ տվեց Վահրամը ընդամենը մասնակցել մի դասընթացի, որը տևում էր 3 օր, արժեր բավականին ցածր գումար եւ շատ հարմար էր ինձ։ Փորձեմ ձեզ կարճ ներկայացնել, թե ինչ է իրենից ներկայացնում այդ 3 օրը, ինչ գործիքներ է տալիս ներկա եւ ապագա բիզնեսմենին մտածողին, ապա կարճ պետք է ասեմ, որ դա մոտիվացիայի եւ էներգիայի մի հսկայական ալիք է, որ պարուրում է քեզ եւ ուղղակի ստիպում է գործել, ստիպում է տեղից շարժվել։ Դրան հետևեց արդեն հաջորդ դասընթացը, որը կոչվում էր արագություն, սկորեստ։ Այս դասընթացին մասնակցությունը բավականին հետաքրքիր եղավ ինձ համար, որովհետև կոնցենտրատի ընթացքում ձևավորված թիմից գտնվեցին մարդիկ, ովքեր վճարեցին իմ փոխարեն, պայմանով, որ ես պետք է այնքան լավ սկսեմ Դափնեզարդի բիզնեսը եւ այնպիսի արդյունքների պետք է հասնել, որպեսզի շատ արագ կարողանամ հավաքել եւ վերադարձնել այդ գումարը։ Հետաքրքիրը գիտեք որն է, որ ընդամենը 3 օր անց դասընթացի մեկնարկից ես կարողացա մեկ ակցիայի շրջանակներում վաստակել այդ գումարը եւ վերադարձնել։ Այս պահին մենք ունենք ներդրումներ, ունենք տարբեր բնույթի առաջարկներ, ունենք շատ հետաքրքիր պատվերներ, շատ հետաքրքիր եւ շատ ինտելեկտուալ հաճախորդներ եւ գնորդներ, ովքեր կարևորում են հատկապես այն հանգամանքը, որ իրենք ոչ թե գեղեցիկ զարդ են գնում, ոչ թե որակյա զարդ են գնում, այլ որ գնում են հենց պատմության շատ խորը արմատներ եւ ազնվական ու գեղեցիկ արմատներ ունեցող զարդեր։ Մեր զարդերը այս պահին ունեն անձնագրեր, նրանք համարակալված են եւ անձնագրերում ներկայացվում է ինչպես բնօրինակի պատմությունը, յուրաքանչյուր զարդանախշի մեկնաբանությունը, այնպես էլ թե ինչ զարդ եք դուք կրում կամ նվիրում։
Դե ինչ, սա ընդհանրապես մեկ, այսպես ասած, հաջողակ success story-ն է, հաջողակ պատմություն է, իսկ եթե դուք ունեք բիզնես իդեաներ, ուզում եք արագ կյանքի կոչել, comfort zone-ից դուրս գալ, հիմա ուշադիր լսեք հայտարարությունը։ Խնդրեմ, պարոն Իրաքյան։ Իրականում մենք մեր բանի վաճառ թիմին միշտ ես ասում եմ դուք վաճառ չեք անում, դուք մարդկանց կյանքն եք փոխում, որովհետև մանանը պատմեց, տեսնում եք պատմություն, այդպեսի մեր մոտ տասնյակ ու հարյուրավոր են պատմությունները, մենք բոլոր դաստանցների նկատմամբ ունենք երաշխիք, բոլոր արդյունքների վրա ունենք երաշխիք, ռուսերենով է դա ստացել edutainment ֆորմատով, education entertainment այդ ֆորմատով, այսինքն ժամանակից մոդելը, ու մոտակա շրջանում սեպտեմբերի 24-25-26-ին հաջորդ փուլը լինում ու այս համարով եթե զանգում գրանցվում եք կամ Like Center Երևան Facebook-ով կարող եք հայտ ուղարկել այնտեղ ասեն ինչ ոնց գրանցվեն կամ էլ կարող եք այս համարով 044 883 000 համարով գրանցվել, կարող են գրանցվեն ու այդ գրանցվողները այդ 3 օրվա դաստացա ռուսերենով ուրբաթ շաբաթ կիրակի բավական երկար է 24 ժամ է տևում 3 օր իրար այդ 24 ժամ առաջի օր ուրբաթ օրը 4 ժամ մնացած օրը մոտ 10 ժամ է տևում Ժամը քանիսից սկսած ուրբաթ օրը առավոտյան ժամը 10 ուրբաթ օրը երեկոյան 8-ից մինչև ժամը 23:00 մոտավորապես շաբաթ կիրակի օրը 11-ից մինչև երեկոյան 20:00 մոտավորապես այդ սահմաններում է տևում ռուսերեն լեզվով ունենք եւ օֆլայն եւ օնլայն օֆլայն անում ենք համապատասխան բոլոր կանոններին եւ օնլայն էլ կարող են տանից parol տանք տանից նայեն պարտադիր կանոնը որ ասում կենտրոնացած նայեն ուշադիր լինեն ու արդյունքը երաշխավորում ենք որ հենց դա կարելի ասել իրենց աշխարհը հայաստի փոփոխության հիմք կդառնա բիզնեսում ինչ որ բան սկսելու հիմք կդառնա ու ընդհանրապես այդ 3 օր արժի սպայդրությամբ 16000 դրամ շատ չնչին գումար է բայց հիմա կոնկրետ այս հաղորդման ընթացքում զանգող գրանցվողները ստանում են այդ ամենը 4000 դրամով Դուք մի քանի րոպե դեռևս ունեք սիրելի հեռուստադիտողներ, եթե հենց հիմա զանգահարեք եւ գրանցվեք, ընդամենը 4000 դրամով 24 ժամյա 3 օրը միասին դասընթացի կարող եք մասնակցել։ Իսկ տարիքային սահմանափակման մասին եմ խոսում։ Սովորաբար մեր հասարակության մեջ 60-ից հետո իրենց պիտակավորում են, անպիտան ենք, մենք ունենք իդեաներ, բայց չեն կարողանում ռեալիզացնել։ Արդյոք ձեր դասընթացին կարող են մասնակցել ավագ սերնդի ներկայացուցիչներ։ Ոչ միայն ավագ, նաև փոքր, օրինակ, հենց այս պայդրությամբ մենք մի քանի դաստաց ունենք, հիմա խոսում ենք երրորդյա, ունենք նաև 6 շաբաթյա սկորոստիա, որը ու այդ 6 շաբաթից հետո պատկերացնում ենք ինչ։ Հա, ավելի բան է, օրինակ, շատ ավելի լուրջ արդյունքներ են հասնում, այդ 3 օրը ոնց որ մոտիվացիա տալ, ինչ-որ գործիքներ տալ, որ սկսեն ու մտնեն այնտեղ արդեն գումարով դուրս գան, հստակ աշխատած։ Մենք հիմա այդ խմբում ունենք մարդ, ունենք 12 տարեկան աղջիկ, որը բիզնես է հիմնել եւ աշխատում է մոտ ավարապես անցյալ շաբաթ աշխատել էր մոտ 30000 դրամ, 20-ից թե 30 մաքուր եկամուտ։ Հա, ու տենց գնալով գանքի բիզնես։ Բաներ, խելացի խաղալիքներ է վաճառում, խելացին Facebook-ում գրել է իր մասին, խելացի խաղալիքներ է վաճառում ու միաժամանակ որոշել է 12 տարեկանում սկսել ու լավ արդյունք ունի, մամային գնացի ասել էր, վերջ ես էլ չեմ ուզում, ուզում եմ անկախ ապրեմ, չուզում եմ անկախ ապրեմ, ֆինանսական անկախություն եմ ուզում, բան ու հասել է այստեղության ու ունենք նաև, ասենք մի քանի օր ունենք խոշոր հարկատու են, հենց այս պայդրությամբ սովորում են մեր մոտ, ասենք չգիտեմ 40-ից 50-ից շուտ մարդիկ ունենք, այնպես որ այդ բանը տարբերությունը կա, ասենք սկսնակ 12 տարեկան եւ ասենք չգիտեմ 40-ից մարդ, ով խոշոր հարկատու է սպայդրությամբ կայացած բիզնեսը, բայց երկուսից թևի մոտ էլ շատ ուժեղ, շատ սուպեր, շատ լավ արդյունք է լինում ու շատ կարևոր է մենք միշտ երաշխավորում ենք արդյունքը։ Այն մոդելով, որը աշխատում ենք, ոչ մեկ չի աշխատում ու ըստ էության այդ մի բան հանդիստ կարանք ասենք, եթե մարդիկ դասընթացը ծայրից ծայր լսեն, երաշխավորում, որ իրենց կյանքը կփոխվի, իրենք կարող են ինչ-որ արդյունք ունենալ։ Մենք այստեղ մանանի օրինակով ենք խոսում, բայց մանանան հենց մենք մեր ալիքով, ասենք մեր YouTube-ի ալիքով տասնյակ օրինակներ ենք այդպես ներկայացնում, հարյուրավոր օրինակներ նույնիսկ էլի կան, հա։ Շատ լավ, մենք ունենք 2 րոպե ժամանակ, նորից հիշեցնենք օրերը, ժամը, տեղը, ինչպես ձեզ գտնեն, ամեն ինչ կարող եք ասել, որովհետև ես կարծում եմ շատ մարդիկ հիմա նստած այսպես ոգևորվում են եւ իրանք են ուզում ձեր դիմակը բարձրացնել։ Թե չէ, պես բարետ է նկատողություն է անում անանա։ Ջուր էր խովում։ Սեպտեմբերի 24-25-26-ին է տեղի ունենալու։ Ինչի մասին ենք խոսելու դասերի ժամանակ, խոսում ենք ինչպես գտնել բիզնես գաղափար, ինչպես սկսել այդ բիզնես գաղափարը, ինչպես վաճառել արդյունավետ, ինչպես կա տրաֆիկ լսարան ներգրավել քո պրոդուկտի նկատմամբ, ինչպես գտնել ներդրումներ, ինչպես հավաքել թիմ, ինչպես ապահովել վաճառքներ ամենակարևորը ու այս ամեն ինչը կոնկրետ գործնական քայլեր, որ տեղում պետք է անեն։ Ոնց տեղում պետք է անեն։ Եթե տեղում անում են երաշխավորում։ Իդեաները այդ ինչպես գտնել բիզնես իդեա, դա են անում։ Նույն այդ աղջիկը 13 տարեկան, հա, մեթոդոլոգիան շատ ուժեղ արդյունավետ է, էլի, հա։
Շատ է, հեռախոսը համար հիշեցնենք, որտեղ մեր ժամանակը սպառվում է։ 044-ով 883 000, եթե զանգում են, եկեք վերջում լավ sense ասեմ։ Քանի որ մարդը կարող զանգեն գիծը զբաղված լինի, այսօր մինչև 12:00-ով որ կզանգի, Նվեր 16000 կես ժամ եւս ունեք, այնպես որ շատ արագ զանգարեք եւ գրանցվեք ընդամենը 4000 դրամով։ Կարող եմ առաջարկել Դաֆնե Զարթի կողմից, ովքեր կգրանցվեն մեր երրորդյա դասընթացներին, կստանան 30% զեղչ ողջ տեսականու Դաֆնե Զարթի Զարթի համար։ Դրա մասին մոռացել է, որ վճարում եք կոնցենտրատին մասնակցելու համար, այսինքն 80% զեղչով մոտարպես 4000 դրամով, պլյուս 30% զեղչը ստանում Դաֆնե Զարթում պատվերներ վերցնելու կատարելու։ Հետագայում կարող եք հոլդինգ ստեղծել բիզնեսների, այնքան հաջողակ պատմությունները շատ լինեն ու վստահ ենք կհաջողեն։ Ձեզ մաղթում ենք հաջողություն եւ այն հեռուստադիտողները, ովքեր հետաքրքրված են զանգահարեն, աստվածտա գտնեն իրենց բիզնես իդեաները։ Ձեզ լավ օր եւ լավ տրամադրություն։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Դիտենք գովաստ եւ շարունակենք։